Սիրելի ազատանցիներ, այսօր օրը լավ լուրով ենք սկսել, որովհետև չգիտեմ հասցրել եք տեսնել, ծանոթանալ, կարդալ թե չէ, բայց ախալքալակ կարս երկաթուղին այսօրվանից բաց է Հայաստանից արտահանումների և դեպի Հայաստան ներմուծումների համար։ Սա շատ կարևոր իրադարձություն է, որովհետև մենք սրանով նոր շուկաներ ենք ստանում, մասնավորապես Եվրոպական միության երկրների, Եվրոպայի երկրների, որոնք Եվրամիության անդամ չեն, և նաև Թուրքիայի և նաև Սիրիայի Արաբական Հանրապետության, և նաև Ջորջան նստեք էլի։ Ինչ այր է։ Լավ և ոնց հարմարած ես, եթե հարմար է կանում։ Նկատ ունեմ ընդեղ նստելու տեղեր կա։ Սիրիայի Արաբական Հանրապետություն և սա շատ էական ազդեցություն ունենալու մեր կյանքի վրա։ Ընդհանրապես մենք նկատել ենք, դուք եք նկատել, որ շատ ապրանքներ կան, որ մարդիկ հաճախ ասում են, որ ասենք ուրիշ երկրներում ավելի էժան են, քան Հայաստանում։ Այդպիսի ապրանքախմբեր կան և դրա պատճառներից մեկը տրանսպորտային ծախսի թանկությունն է Հայաստանի համար։ Հիմա մենք պաստորին այս փուլում դեպի արևմուտք գնացող երկաթուղի էլ ունենք, դեպի արևելք գնացող երկաթուղի էլ ունենք։ Բայց առաջիկայում ավելի կարևոր իրադարձություններ են սպասվում, TRIP նախագծի իրագործումն է սկսվելու, TRIP նախագծի մասին լսել եք ժողովուրդ։ Եվ դրանով ինչն է էական, որ դրա արդյունքում նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղիղ երկաթուղային կապ է ստեղծվելու և նաև շատ կարևոր է, որ Իրան-Հայաստան-Վրաստան երկաթուղային կապ է ստեղծվելու Պարսից ծոցից մինչև Սև ծով և հետևաբար նաև Միջերկրական ծովից մինչև Կասպից ծով և այսպիսով մենք երկաթուղային հասանելիություն ենք ստանում Միջերկրական ծովից Կասպից ծով և Պարսից ծոցից Սև ծով, ինչը նշանակում է, որ մենք արտահանումներ կարող ենք անել երկաթուղով Չինաստան, Ղազախստան, իմիջիայլոց Ղազախստանը Եվրասիական տնտեսական միության երկիր է, բայց մեր առևտրաշրջանառությունը շատ ցածր մակարդակի վրա է։ Դրա պատճառներից մեծագույնը հենց տրանսպորտային սահմանափակումն է, որովհետև ոչ հիմա երկաթուղային կապ ունենք և այդ երկաթուղային կապն էլ կզարգացնենք։ Իսկ TRIP նախագծի իրագործման արդյունքում Հայաստանի Հանրապետությունը արդեն ոչ թե տեսականորեն, այլ գործնականում դառնալու է խաղաղության խաչմերուկ։ Եվ մենք ուրախ ենք արձանագրել, որ Հայաստանը կոնֆլիկտային փակուղուց վերածվում խաղաղության խաչմերուկի։ Միևնույն ժամանակ մենք իհարկե Եվրասիական տնտեսական միության ներուժը ամբողջությամբ, որը իրացված չի, շարունակելու ենք իրացնել, ես կոնկրետ օրինակ բերեցի, Ղազախստանը Եվրասիական տնտեսական միության երկիր է, բայց մեր երկկողմ առևտուրը շատ փոքր է, Ղրղզստանը Եվրասիական տնտեսական միության երկիր է, բայց մեր առևտրաշրջանառությունը շատ փոքր է, և այս նախագծերի արդյունքում իհարկե մենք էականորեն մեծացնելու ենք մեր արտահանումները, չնայած նախորդող շրջանում արդեն էականորեն մեծացրել ենք։ Եվ այս ամեն ինչը էական ազդեցություն է ունենալու մեր կյանքի և կենսամակարդակի վրա։ Շատ կարևոր է նաև, որ ես ուզում եմ արձանագրել, որ մենք 2018 թվականից ոչ մի վայրկյան չենք մոռացել ձեզ տված մեր խոստումը, որ Հայաստանի թալանը պիտի դադարեցնենք և թալանվածը պետք է վերադարձնենք։ Ես հպարտությամբ եմ արձանագրում, որ 2018 թվականից մինչև այսօր շուրջ 6.6 միլիարդ լրացուցիչ հարկային եկամուտներ են եղել Հայաստանի պետական բյուջե, 6.6 միլիարդ։ 2017 թվի համեմատ 2025 թվականի պետական բյուջեն համարյա, ոչ թե համարյա, կրկնապատիկից ավել մեծացել, այսինքն 17 թվին ինչ բյուջե, որ ունեցել ենք, 25 թվի բյուջեն մի հատ է տենց բյուջե և ևս 30% ավելացում։ 2018 թվականից
տարբեր քրեական գործերով, պետական շահերի պաշտպանության, համայնքային շահերի պաշտպանության համակարգերով մենք շուրջ 770 միլիոն դոլարի գումար գույք ենք վերադարձրել Հայաստանի Հանրապետությանը։ Ընդ որում կան բազմաթիվ գույքեր, որոնք այս թեմայով սկի հաշվառված էլ չէ։ Մասնավորապես հազարավոր, տասնյակ հազարավոր հեկտարներով անտառներ եւ հողային տարածքներ ենք վերադարձրել մենք Հայաստանի Հանրապետությանը։ Դրանցից մի մասը ճիշտ սեփականաշնորհված չէ, բայց կոպեկներով երկարաժամկետ վարձակալության էր տրված, որը փաստացի նշանակում է սեփականաշնորհը։ Հաջորդ առանձնահատկությունը, որի մասին ուզում եմ ասեմ, օրինակ ֆինանսների նախկին նախարարի տունը Միացյալ Նահանգներում Հայաստանի դատախազության հայտի հիման վրա հանվել է վաճառքի եւ հիմա տեղի ունենում գործընթաց դրա գնի 70%-ը Հայաստանի պետական բյուջեը փոխանցելու։ Ինչու 70%-ը Միացյալ Նահանգների օրենսդրության առանձնահատկություններից ելնելով եւ առանձնահատկություններին համապատասխան։ Մենք Հայաստանի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 2021 թվականի հունիսին ես խոստացա, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը պետական բաժնեմաս ունենալու եւ մենք 20%-ից ավել պետական բաժնեմաս ունենք, քիչ չի։ 2018 թվականից մինչև 2025 թվականը ներառյալ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը պետական բյուջե 300 միլիարդ դրամով ավել փող է վճարել, քան նախորդող 8 տարվա ընթացքում։ Մենք Հայաստանի էլեկտրական ցանցերն ենք այլևս դարձրել պետական սեփականություն եւ դառնում է պետական այս process-ը անշրջելի է եւ ուզում եմ ասել, որ վերլուծություններ արվել իմիջիալոց ես այդտեղ մի փոքր սխալվել էի, որ այդ վերլուծությունը այս պահի դրությամբ մասնավորներին չի վերաբերվում, մասնավոր տներին չի վերաբերվում, դա ընթացքի մեջ է, այդտեղ դեռ հետևություններ եւ եզրակացություններ չունենք, բայց մեր ապահները վերլուծություն են արել, որ ուրեմն նախորդող շրջանում Հայաստանի էլեկտրական ցանցերը մեր մանկապարտեզների, դպրոցների, զորամասերի, պետական հիմնարկների վրա ավել հոսանքի գումարներ են գրել եւ այդ գումարները գրպանել։ Այդ գումարները էլի դուք եք վճարել, որովհետեւ պետական բյուջեից են նույն մանկապարտեզները համայնքային բյուջեից են վճարվում, նույն դպրոցները պետական բյուջեից են վճարվում, զորամասերը պետական բյուջեից են վճարվում։ Այդ մարդիկ ավել մանկապարտեզի, դպրոցի, զորամասի պետական հիմնարկի վրա փող են գրել համայնքների լուսավորության վրա։ Համայնքների լուսավորության վրա ավել գումարներ են գրել եւ այս պահի վերլուծությամբ, այս պահին մենակ 3 մասնաճյուղում վերլուծություն արվել, մոտավորապես 8 միլիոն դոլարի հավելագրումներ են նախնական հայտնաբերված։ Երբ որ Հայաստանի էլեկտրական ցանցերը եղել են կալուգացիա օլիգարխի տիրապետության ներքո։ Մենք նաեւ արդեն իսկ, չգիտեմ լսել եք թե չէ, բայց Կոտայքի նախկին մարզպետի 2.5 միլիոնանոց դղյակը կամ առանձնատունը կամ սեփականությունը այլևս պետականացված, այլևս փաստը դե յուրե իրավական պետության սեփականությունն է, այսինքն իրանց սեփականությունը չի, ձեր սեփականությունն է։ Եվ ես հանձնարարել եմ, որ առաջիկայում մենք այդտեղ ծերերի խնամքի կենտրոն ենք ստեղծելու եւ առաջիկայում նաեւ մենք անդրադառնալու ենք Արարատցեմենտ գործարանի եւ ինչպես 21 թվականին խոստացել եմ, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ կապված process-ներ տեղի կունենան, հիմա խոստանում եմ, որ Արարատի ցեմենտի գործարանի հետ process-ներ տեղի կունենան, որովհետեւ ինչպես հիմա բարձվել է այն խարտախ մեխանիզմի միջոցով Գուլոյան Ծառուկյան կլանի կողմից ապօրինի խարտախ մեխանիզմով սեփականաշնորհվել է եւ այդ խարտախության հետևանքները պետք է վերականգնվեն։ Ընդհանուր առմամբ 2018 թվականից մինչև հիմա ժողովուրդ ջան, մոտ 8 միլիարդ դոլարի տարբեր ձևերով եւ հոդվածներով գողացված գույք կամ թալանվող գույք մենք ուղղել ենք պետական պետության եւ հանրային կարիքներին։ Հիմա ձեր մոտ հարց կառաջանա,
Բայց 8 միլիարդը ինչ են կարել, ուր այդ 8 միլիարդը։ 2018 թվականին Հայաստանում նվազագույն կենսաթոշակը 16,000 դրամ էր։ Այսօր Հայաստանում նվազագույն կենսաթոշակը 46,000 դրամ է, սա դեռ չհաշված անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգը։ Մենք 8 տարի ես վարչապետ եմ, մենք 7 տարբեր որոշումներով անդրադարձել ենք թոշակին։ 8 տարվա վարչապետության ընթացքում 7 անգամ թոշակներին անդրադարձել ենք։ Ավելին, մենք այսօր առողջության ապահովագրության համակարգ ենք ներդրել, որով 65+ տարիքի մեր սիրելի տատիկները եւ պապիկները, մեր մեծերը, պետությունը այսօր ձեր նվազագույն առողջապահական կարիքները հոգում է, նվազագույն առողջապահական կարիքները, նաեւ ձեր թորնիկների նվազագույն առողջապահական կարիքները, որտեղ մինչև 18 տարեկան երեխաները նույնպես պետական բյուջեի հաշվին առողջության ապահովագրության շահառուներ են։ Հաջորդիվ մենք դպրոցներ ենք կառուցել, վերակառուցել եւ հիմնանորոգել։ Ազատանում այդպիսի հոյակապ եւ հոյակեր դպրոցներից մեկն է, որտեղ մենք մի նոր կորպուս կառուցել ենք եւ նախկին կորպուսն էլ վերականգնել ենք ըստ էության հին պատերի մեջ մենք ստացել ենք նոր դպրոց։ Եվ ես ասում եմ, որ ընդհանրապես 90-ականների սկզբից մեր ժողովուրդը միշտ ինչ-որ նոստալգիայի զգացում է ունեցել խորհրդային միության ժամանակների հետ կապված։ Իմ կարծիքով մենք հիմա այդ նոստալգիան էլ ենք հաղթահարում, ինչի, որովհետև այն դպրոցները, որոնք մենք կառուցում ենք, այդ որակի դպրոցներ Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Եվ այդ որակի մանկապարտեզներ Հայաստանի պատմության մեջ չեն եղել։ Այս որակի ճանապարհներ Հայաստանի պատմության մեջ չեն եղել։ Հյուսիս-հարավի առաջին մեր կառուցած ամբողջական ճյուղը գալիս է Ազատանում ավարտվում է եւ համոզված եմ Ազատանի բազմաթիվ բնակիչներ դրանից օգտվում են։ Այսօր ժողովուրդ տեսեք ինչ է տեղի ունեցել։ Ընդդիմությունը երբեմն մեզ անվանում է եկեղեցական 18 թվից են կողմ, այս կողմ, ինչքան եկեղեցի է Հայաստանում վերակառուցվել եւ վերականգնվել, նախկին 30 տարվա ընթացքում այդ նույնը տեղի չի ունեցել։ Մենք պատմամշակութային հուշարձաններ ենք վերականգնում, մենք մեր ժառանգությունը ավերակների միջից փրկում ենք։ Եվ այդ թվում Շիրակի մարզում մենք պատմամշակութային հուշարձանների վրա տասնյակ ծրագրեր ենք իրականացրել, հարյուրավոր միլիոններ դրամի ծրագրեր ենք իրականացնել եւ նաեւ մենք դա անում ենք մեր առաջինը մեր ժառանգությունը պահպանելու համար եւ երկրորդը շատ կարեւոր է որ այդ ժառանգությունը ծառայի մարդկանց այդ ժառանգության բերումով զբոսաշրջիկների թիվը ավելանում է անցած տարի այս տարի հունվար-ապրիլի համեմատ նախորդ տարվա համեմատ 34%-ով մենք զբոսաշրջիկների թվի աճ ենք ունեցել։ Այս մարդիկ գալիս են գումար են ծախսում Հայաստանի Հանրապետությունում։ Դա նշանակում է փոքր եւ միջին բիզնեսն է աշխատում, մեծ բիզնեսն է աշխատում, դա նշանակում է գյուղերում ակտիվություն եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ Հայաստանի տնտեսական զարգացումը շարունակվելու է։ Եվ Հայաստանի Հանրապետությունը այսօր ծաղկում է ապրում։ Եվ կարծում եմ, որ դա երևում է ցանկացած գյուղում եւ ցանկացած բնակավայրում։ Դա չի նշանակում, որ չլուծված հարցեր չկան, բայց դա նշանակում է, որ երկրում տեղի մենք Շիրակի մարզում 2018 թվականին $400 միլիոն ծրագրեր ենք իրականացնել ներդրումներ։ Նախկինում Հայաստանի ոչ մի կառավարություն այդքան ներդրում պետական բյուջեի չի արել Շիրակի մարզում եւ ընդհանրապես որևէ մարզում։ Եվ մենք ուրախությամբ ենք արձանագրում, որ դուք այսօր տեսնում եք այդ փոփոխությունները, որովհետև առողջության ապահովագրության հարյուրավոր մարդիկ այսօր թոշակառուներ 4 միլիոն, 5 միլիոն, 3 միլիոն, 1 միլիոն, 2 միլիոն դրամի արժողությամբ վիրահատական ծառայություններ են ստանում։ Այլ պայմաններում իրանք չէին կարող իրենց նման բան թույլ տալ։ Եվ այսօր
Ես ասում եմ, որ մենք առողջանապահովագրությունը ոչ միայն եւ ոչ այնքան մեր ծերերի տարիքովների համար ենք արել, որքան նրանց զավակների, որովհետեւ ով տարիքով ծնող ունի, բոլորը միշտ մի լարվածություն են ներսները, ասում են, բա որ մեր ծնողի հետ մի հատ առողջական խնդիր եղավ, ինչ ենք անելու։ Այդ նույն մարդիկ, ովքեր տարիքով ծնող ունեն, սովորաբար մինչև 18 տարեկան էլ երեխա ունեն։ Նաև երեխաների մասով են միշտ լարված ելնում, ասում են, բա որ մեր երեխան մի հատ առողջական խնդիր ունեն, ամենք ինչ ենք անելու։ Ձեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, եկել այդ հարցի պատասխանը տա եւ տալիս այդ հարցի պատասխանը։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ասում է, որ դուք մենակ չեք։ Դուք մենակ չեք։ Եվ պետությունը կանգնած է ձեր կողքին, ձեր զավակների եւ ձեր ծնողների նվազագույն առողջապահական ծախսերը հոգալու համար։ Այս ամեն ինչը իհարկե շատ կարևոր է, ժողովուրդ ջան, բայց սա ամենակարևորը չի։ Ամենակարևորը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է խաղաղություն։ Եվ ձեզ բոլորին շնորհավորում եմ Հայաստանում հաստատված խաղաղության առիթով։ 2025 թվականը առաջին օրացուցային տարին է, ժողովուրդ, որ Հայաստան-Ադրբեջան սահմանին ոչ զոհ ենք ունեցել, ոչ վիրավոր։ Արդեն 2 տարի մենք զոհ եւ վիրավոր չունենք մարտական գործողությունների արդյունքում, մարտական գործողությունների բացակայության պատճառով։ 2025 թվականը առաջին օրացուցային տարին է եղել, որ մենք զոհ վիրավոր չունենանք։ 91 թվից սկսած ամեն տարի մենք զոհեր եւ վիրավորներ ենք ունեցել։ Իսկ 2025 թվականը, որը խաղաղության առաջին տարին է, առաջին անգամ մեր պատմության մեջ 91 թվականի մենք արձանագրել ենք արտագաղթի դադար եւ ներգաղթի մեկնարկ։ 2025 թվականին առաջին անգամ 8860 Հայաստանի Հանրապետության քաղաքացի ավելի շատ վերադարձել է Հայաստանի Հանրապետություն, քան հեռացել է Հայաստանի Հանրապետությունից։ Արտագաղթը դադարել է, ժողովուրդ, եւ ես դրա առիթով նույնպես շնորհավորում եմ ձեզ, որովհետեւ դա մեծ առիթ է, որի մենք շատ երկար ենք սպասել։ Բայց մենք պետք է հասկանանք նաև, որ դա խաղաղության արդյունքն է, որովհետև խաղաղություն չլներ, շատ դժվար է հավատալ, որ նման բան տեղի կունենա։ Եվ մեր խաղաղությունը, որը 9 ամսեկան է, ես համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ։ Ցանկացած ընտանիքում, որտեղ 9 ամսեկան երեխա կա, այդ երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է։ Եվ ամենամեծ ուրախությունն է այդ ընտանիքի։ Այդպիսին է նաև խաղաղությունը։ Եվ 9 ամսեկան խաղաղությունը, բայց 9 ամսեկան երեխայի հետ մի ուրիշ ընդհանրություն էլ ունի։ Այդ ընդհանրությունը հետևյալն է, որ եթե նրա նկատմամբ խնամ չվարես, հոգ չտանես, չպահես նրան, չի ապրի։ 9 ամսեկան երեխային, որ չպահես կապրի, չի ապրի։ Նույնն էլ 9 ամսեկան խաղաղությունն է։ Այսօր պատերազմի եռագլուխ կուսակցությունը ասում է, որ այդ 9 ամսեկան երեխային ասում եկեք հանձնենք որբանոց, եկեք հանձնենք ուրիշների խնամքին։ Եվ երաշխավորի մասին խոսակցությունը հենց էս անշանակում։ Ասում են եկեք մենք չենք կարող տեր կանգնենք այդ խաղաղությանը, եկեք հանձնենք թող ուրիշը տեր կանգնի։ Ուրիշի տեր կանգնած խաղաղությունը մենք արդեն տեսել ենք։ Մեր խաղաղությունը եւ մեր զարգացումը առաջին հերթին մեզ է պետք եւ մենք պետք է տեր կանգնենք մեր խաղաղությանը։ Մանավանդ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր կա ժողովուրդ, կա քաղաքացի, ով ի վիճակի է խաղաղությանը տեր կանգնել, որովհետեւ այս խաղաղությունը ձեր խաղաղությունն է, ժողովուրդ։ Այս խաղաղությունը ստեղծվել է ձեր զրկանքների, ձեր տառապանքների, ձեր համբերության եւ ձեր աջակցության շնորհիվ, ձեր իմաստության շնորհիվ, որովհետեւ եթե ժողովրդի աջակցությունը չլներ, մեր կառավարությունը չէր կարող այդ արդյունքին հասնել։ Եվ հետեւաբար դա ձեր խաղաղությունն է։ Դուք եք ստեղծել այդ խաղաղությունը։ Եվ 2026 թվականի
Հունիսի 7-ի ընտրությունների առանցքային հարցը հետևյալն է. ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին խաղաղությանը տեր կանգնելու է, թե տեր չի կանգնելու։ Եվ այս է պատճառը, որ ես որպես 8 տարի ձեր թույլտվությամբ, ձեր մանդատով, ձեր աջակցությամբ Հայաստանի Հանրապետությունը առաջնորդած մարդ, ինձ իրավունք եմ վերապահում ձեզ կոչ անելու, խնդրելու, հորդորելու, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Որովհետև շատ կարևոր է արձանագրել, թե ինչ ենք քվեարկում 16-ին, որովհետև քվեարկությունը ինքնանպատակ չէ եւ չի կարող լինել ինքնանպատակ։ Սա պաշտոնի կռիվ չի, սա աթոռի կռիվ չի, սա պայքարահանուն պետության, հանուն անկախության եւ հանուն խաղաղության, որովհետև խաղաղությունը պետք է լինի, որ անկախությունը ուժեղանա։ Խաղաղությունը չլինի, անկախությունը չի ուժեղանում, որովհետև կոնֆլիկտը մեզ անընդհատ տանում է ուրիշների դռները։ Կոնֆլիկտը մեզ տանում է անընդհատ ուրիշների դռները։ Այսօր ընդդիմությունը ժողովուրդ ինձ ամեն նոր գործնականում մեղադրում են թուրքամետության եւ ադրբեջանամետության հետ։ Գիտեք ինչի, որովհետեւ ես նախընտրում եմ Թուրքիա եւ Ադրբեջանի հետ խոսել ուղիղ։ Բայց գիտեք ինչ եմ խոսում ուղիղ։ Սրանից 5-6 տարի առաջ եւ նախորդող շրջանում երբ որ մենք պիտի Ադրբեջանի հետ բան ունենայինք ասելու, մի հատ երրորդ երկիր ենք գտնում, իր միջոցով խաբար ենք ուղարկում Ադրբեջանին եւ հետ խաբար ենք ստանում Ադրբեջանից։ Խաբար ենք ուղարկում երրորդ երկրի միջոցով, որովհետեւ չենք խոսում մենք իրար հետ, երրորդ երկրի միջոցով ենք ուղարկում։ Հետո 1, 2, 3 ես հասկացա հետեւյալը, որ ոչ մեր ուղարկած խաբարն է ճիշտ գնում տեղ հասնում։ Ոչ է նրանց պատասխանն է ճիշտ հասնում։ Ընդ որում, միշտ չի, որ չարամտությամբ։ Երբեմն կան տարածաշրջանային մենթալիտետային նրբություններ, որ ուրիշները չեն հասկանում։ Եվ ընդհակառակը, հետ ուղիղ խոսալու արդյունքում է, որ խաղաղությունը հնարավոր է դարձել։ Որովհետև 2025 թվականի օգոստոսի 8-ին, այո, նախագահ Տրամփի աջակցությամբ եւ մասնակցությամբ մեզ հաջողվեց խաղաղություն հաստատել։ Բայց մենք մի կարևոր հանգամանք ենք բաց թողում մեր տեսադաշտից։ Այդ խաղաղությունը հնարավոր է, որովհետեւ 2025 թվականի մարտի վերջին Հայաստանը եւ Ադրբեջանը հայտարարեցին խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ բանակցությունները հաջողությամբ ավարտելու եւ բանակցությունները խաղաղության համաձայնագրի տեքստի համաձայնեցմամբ ավարտելու մասին։ Այսինքն բանակցությունները ավարտվել էին, դրա համար հնարավոր եղավ խաղաղություն հաստատել Վաշինգտոնում։ Այսօր պատերազմի եռագլուխ կուսակցությունը ասում է մենք վերաբանակցելու ենք։ Խաղաղությունը հնարավոր է եղել, որովհետև այդ մենք բանակցությունների ավարտի աստիճանի վրա ոտք ենք դրել, այսինքն պատկերացրեք դա աստիճանը, եւ մեր ոտքը հաջորդիվ դրանից հետո է հաջողվել խաղաղությանը վերադառնալ։ Իրանք երբ որ ասում են վերաբանակցելու են ինչ որ համաձայնեցված է, այդ նշանակում է խաղաղության աստիճանից պետք է հետ գաս, մտնես բանակցության աստիճանի։ Իսկ բանակցության աստիճանը մենք 30 տարի բանակցության աստիճան ենք ունեցել եւ ունեցել ենք պատերազմ։ Այդ մարդիկ, ժողովուրդ, ես ապշած եմ, այդ մարդիկ չեն էլ հասկացել, թե ինչի շուրջ են բանակցել։ Նույնիսկ երեք ասում են Ղարաբաղի հարցը, Ղարաբաղի կարգավիճակը պետք է բանով հանրաքվեով որոշվել։ Լսել եք, չէ՞ որ ասում են հանրաքվեով պետք է որոշվել։ Ինչն է պրոբլեմը, գիտեք ինչն է պրոբլեմը։ Որտեղ էր տեղի ունենալու այդ հանրաքվեն։ Թող պատասխանեն, որտեղ էր տեղի ունենալու այդ հանրաքվեն։ Գիտեք որտեղ էր տեղի ունենալու այդ հանրաքվեն։ Նախ որևէ տեղ գրած չէր,
որ այդ հարակվեն տեղի ունենալու Լեռնային Ղարաբաղում ոչ մի տեղ տենց բան գրած չի։ Գրած է Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության մասնակցությամբ համաժողովրդական հարակվե։ Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչությունը, Լեռնային Ղարաբաղի հայ եւ ադրբեջանցի բնակչությունն է, իսկ համաժողովրդական հարակվե, համապետական հարակվե, որը պետք է տեղի ունենար ամբողջ Ադրբեջանում, ամբողջ Ադրբեջանում։ Եվ այդ մարդիկ, որ 20 տարի բանակցել են, իրանք նույնիսկ չեն հասկացել, թե ինչ են բանակցել, որը վատ է, կամ հասկացել են եւ ժողովրդին միջև այսօր խաբում են, որը ավելի վատ է։ Ես էլի ասում եմ պատասխանատու կերպով, Ղարաբաղի շարժումը որոշ անձանց կողմից լարված թակարդեր, որպեսզի Հայաստանի պետությունը չկայանա։ Եվ ես ուրախ եմ եւ հպարտ եմ, որ ինձ հաջողվել է Հայաստանը այդ թակարդից դուրս բերել եւ դնել մի ուղու վրա, որը խոստանում է մեր պետության հարատևություն, խաղաղ, անվտանգ, բարեկեցիկ, ազատ եւ ժողովրդավար։ Այս է պատճառը, որ ես ասում եմ, որ ժողովուրդը պետք է տեր կանգնի խաղաղությանը, որովհետեւ այդ խաղաղությունը Ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, ազատանին, Ախուրյան խոշորացված համայնքին, Շիրակի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, իմիջայլոց, այսօր շատ քննարկում է այս ընտրությունների արդյունքում ինչ առնելու, ոնց առնելու, ինչ արդյունքներ են արձանագրելու ընտրությունները եւ մարդիկ նույնիսկ հարցնում են իրար հարցնում են։ Ես առաջարկում եմ, որ այս հարցը, թե ընտրությունները ինչ ելք է ունենալու, ինչ արդյունք է ունենալու, ով է ընտրվելու վարչապետ, այդ հարցը ձեզանից յուրաքանչյուրը ոչ թե ուրիշին տա, այլ ինքը իրեն, միայն ինքը իրեն։ Որովհետև այս ընտրությունների ելքը, Հայաստանի հետագա ընթացքը, խաղաղության ճակատագիրը կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այդ երեխեք դուք չեք մասնակցում քվեարկությանը, դուք չեք մարկան, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 ով այդ մեկ մարդը, թող ձեր բարձրացնի, ով այդ մեկ մարդը, եւ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, ազատանին, Ախուրյանին, Շիրակին, Երևանին, Հայաստանին, փառքնահատակների եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, ուշադրություն երկու հայտարարություն։ Առաջինը, ուրեմն մեր եզրափակիչ հավաքը Շիրակի մարզում տեղի ունենալու վաղը երեկոյան ոչ մի րոպե շուտ
եւ ոչ մի րոպե ուշ։ Ուղիղ 20:00-ին Գյումրիի կենտրոնական Վարդանանց հրապարակում բոլորիդ սիրով հրավիրում եմ եւ բոլորիդ սպասում եմ եւ այնտեղ կհնչեն ելույթներ, ես էլ ելույթ կունենամ, բայց նաեւ վարչապետի հետ բոլորիդ համար կնվագենք եւ դրոն շոու կունենամ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։